Կառավարությունը 2021-26 թվականների ծրագրով խոստացել էր կառուցել, հիմնանորոգել և վերակառուցել առնվազն 300 դպրոց։ 2023 թվականի նոյեմբերին հաստատվել է 281 դպրոցի ցանկ՝ նախատեսված կառուցման կամ վերանորոգման համար։ Սակայն ցանկում եղել են փոփոխություններ, կառուցվելիք դպրոցների մի մասը փոխարինվել են վերակառուցում, հիմնանորոգում ձևակերպումներով։ Փոփոխվել է նաև հիմնավորումը, համաձայն որի մեղմվել են դպրոցների վերակառուցման նախապայմանները։ Նիկոլ Փաշինյանը 2022 թվականին հայտարարում էր՝ մինչև 2026 թվական կունենանք 300 դպրոց և 500 մանկապարտեզ։ Նույն խոստումը կրկնել է ԿԳՄՍ նախարարությունը։ Մինչդեռ, ըստ նույն նախարարության, այս պահին ավարտվել են 59 դպրոցի շինաշխատանքներ։ Սա նշանակում է, որ ծրագիրը կատարվել է մոտ 20 տոկոսով։ Իսկ խոստացված ժամկետին մնացել է ընդամենը